Ես Հակոբ Աբրահամյանն եմ, զբաղվում եմ սամբո ջուդոյով մարզ ձևով մոտ 10 տարի, ունեցել եմ բավականին հաջողություններ, իմ մարզիչը Բագրատ Խաչատրյանն է։ Ես Սիմոնյան Վլադիմիրն եմ, ներկայացնում եմ Arm Fighting ակումբը, պարապում եմ Arm Fighting Federation-ում, իմ մարզիչն է Հայկ Ղուկասյանը, Arm Fighting Federation-ի նախագահը։ Մենամարտը ինձ համար երկրորդ կյանքը, պատկերացրեք։ Ես այսօր այստեղ եմ մենամարտում, ցույց տալով իմ ուժը, ցույց տալով, որ ես կարամ հաղթեմ 71 կիլոգրամ քաշային կարգում եւ պատրաստվում միջազգային մրցումներին, մեծ մրցաշարերին եւ իմ մարզիչի օգնությամբ ինձ թվում է, որ կհասնեմ այդ ամեն ինչին։ Ես գտնվում եմ լավ մարզավիճակում, մարզումներս անց են կացվում օրական 3 ժամ, օգտագործում եմ հիմնականում ցավեստող հնարքներ, քանի որ նշեցի սամբո սպորտաձևով եմ զբաղվում։ Մենամարտին տրամադրվածությունը շատ բարձր է, պատրաստված եմ մարտական եւ իմ հակառակորդ մարզիկին կասեմ, որ այս անգամ ընտրությունը երևի սխալ էր։ Անակնկալ ժամանակի շուտ չխոստանամ, մենամարտը ցույց կտա ամեն ինչ։ 71 կիլոգրամ քաշային կարգում առաջի համարը ես եմ եւ կոչ եմ անում բոլորին, եթե ինչ-որ մեկը կա, որ կուզենա մենամարտի 71 կիլոգրամ քաշային կարգում, խնդրեմ, ես սպասում եմ, ես եմ առաջի համարը, եթե ինչ-որ մեկն էլ կասկածումնա, ինձ թվում է մրցումներին ինքը կհամոզվի, որ ես եմ առաջինը։ Հակառակորդը ինչ վերաբերում է քաշային կարգում առաջինը լինելու համար, երևի ժամանակի շուտ է ընդհանրություններ անել, ես պետք է լինեմ իմ քաշային կարգում առաջինը։ Հակառակորդին կցանկանամ մենամարտեր լավ հաջող, բայց ուրիշի հետ եւ ոչին հետել։ Մենամարտում եմ հաղթելու համար, մենամարտում եմ ինքս ինձ համոզելու, որ ես կամ այս սպորտաձևի մեջ ու մենակ այս մենամարտով ես չեմ ուզում եզրափակվեմ, ես ուզում եմ միջազգային ասպարեզում լինեմ առաջինը ու լինելու եմ։ Ես ողջունում եմ բոլոր մարզիկներին, բոլորին ցանկանում եմ հաջողություն։ Մենամարտին լրջորեն պատրաստվել եմ, ամեն ինչ ցույց կտա մենամարտը։ Արբան ջան, շնորհակալություն, որ ինձ ցանկանում ես հաջողություն մենամարտի մեջ, որ հաղթեմ քեզ։ Մերսի։ Ամեն դեպքում թող հաղթի ուժերը, այդքան է, բայց մերսի, որ ցանկացար ինձ հաջողություն։ Կապույտ անկյունում Հակոբ Աբրահամյան մարզվել է սամբոյի ձյուդո մարզաձևով։ Yeah.
Եմ նշում, որ հաղթանակի դեպքում նրան սպասվում է անակնկալ։ Նույն MMM ընկերության կողմից։ Yeah.
մեր յասմուկի եւ հարգանքի խոսք ասենք Մերուժան Միրզայանին։ Ինչպես ես շատ լավ։ Ես հիշում եմ քեզ մրցարարական դրսակ ասեցի որ պարտական է ստեղծված ի բարելավեցի որ չկա որ Լուկաշային մեջ չորեց բարելավեցնակ ու արտահայտեց։ Երևաց, երևաց։ Իշխանը քննարկում ասես
Նրա սպասվում է անվտանգական նույն MMM ընկերության կողմից։ Կանամ մենամարտեր լավ հաջող, բայց ուրիշի հետ եւ ոչ ինչ հետել։ Մենամարտում հաղթելու համար, մենամարտում ինքս ինձ համոզելու, որ ես կամ է սպորտաձևի մեջ, ու մենակ ես մենամարտով ես չեմ ուզում եզրափակվեմ, ես ուզում եմ միջազգային ասպարեզում լինեմ առաջինը ու լինելու եմ։ Ես ողջունում եմ բոլոր մարզիկներին, բոլորին ցանկանում եմ հաջողություն, մենամարտին լրջորեն պատրաստվել եմ, ամեն ինչ ցույց կտա մենամարտը։ Արփան ջան, շնորհակալություն, որ ինձ ցանկանում ես հաջողություն մենամարտի մեջ, որ հաղթեմ քեզ։ Մերսի։ Ամեն դեպքում թող հաղթի ուժերը, այդքանը, բայց մերսի, որ ցանկացար ինձ հաջողություն։ Կապույտ անկնում հակո բաբրոյա։ Մարզվել է սամբոյով ցյուդո մարզաձևով։ Ես Հակոբ Աբրանն եմ, զբաղվում եմ սամբո ջուդո մարզաձևով մոտ 10 տարի, ունեցել եմ բավականին հաջողություններ, իմ մարզիչը Բագրատ Խաչատրյանն է։ Ես Սիմոնյան Վլադիմիրն եմ, ներկայացնում եմ Arm Fighting ակումբը, պարապում եմ Arm Fighting Federation-ում, իմ մարզիչն է Հայկ Ղուկասյանը, Arm Fighting Federation-ի նախագահը։ Մենամարտը ինձ համար երկրորդ կյանքը, պատկերացրեք։ Ես այսօր այստեղ եմ մենամարտում ցույց տալով իմ ուժը, ցույց տալով, որ ես կարամ հաղթեմ 71 կիլոգրամ քաշային կարգում եւ պատրաստվում միջազգային մրցումներին, մեծ մրցաշարերին եւ իմ մարզիչի օգնությամբ ինձ թվում է, որ կհասնեմ այդ ամեն ինչին։ Ես գտնվում եմ լավ մարզավիճակում, մարզումները սանց են կացվում օրական 3 ժամ, օգտագործում եմ հիմնականում ցավեստու հնարքներ, քանի որ նշեցի սամբո սպորտաձևով եմ զբաղվում։ Մենամարտին տրամադրվածությունը շատ բարձր է, պատրաստված եմ մարտական եւ իմ հակառակորդ մարզիկին կասեմ, որ այս անգամ ընտրությունը երևի սխալ էր։ Անակնկալ ժամանակի շուտ չխոստանամ, մենամարտը ցույց կտա ամեն ինչ։ 71 կիլոգրամ քաշային կարգում առաջի համարը ես եմ եւ կոչ եմ անում բոլորին, եթե ինչ-որ մեկը կա, որ ուզենա մենամարտի 71 կիլոգրամ քաշային կարգում, խնդրեմ, ես սպասում եմ, ես եմ առաջի համարը, եթե ինչ-որ մեկն էլ կասկածում է, ինձ թվում է մրցումներին ինքը կհամոզվի, որ ես եմ առաջին։ Հակառակորդը ինչ վերաբերում է քաշային կարգում առաջինը լինելու համար, երևի ժամանակի շուտ է ընդհանրություններ անել, ես պետք է լինեմ իմ քաշային կարգում առաջինը։ Հակառակորդին կցա Thank you.
անցա։ Ծաբարեք, ծաբարեք։ Առաջին իսկ ռաունդում տեխնիկական նոկաուտով այս գեղեցիկ մենամարտում հաղթող է ճանաչվում Վլադիմիր Սիմոնյանը։ Մատրումը կկատարի MMM ընկերության տնօրեն Մելուժան Միրիջանյանը և աշխարհի չեմպիոն Վիկտոր Չինյանը։